Երկրորդ անգամ մայրանալուց հետո երգչուհի Ռիփսիմե Հակոբյանը չէր կարողանում վերականգնել իր նախկին քաշը։ Երգչուհին հաճախ իր Instagram-յան լուսանկարները լավ մշակում էր, այնպես որ չերևա ավելորդ քաշը։ Ռիփսիմեն բազմիցս նշել է, որ երբ ԱՄՆ է մեկնում, ավելի դժվար է դառնում սննդակարգին հետևելը, ուստի մեկնելուց առաջ նա ակտիվ մարզվում է։ Երգչուհու վերջին մարզումից մի հատված առաջարկում ենք դիտել այս հոլովակում։